1968 թվականին Երևանում նշվեց մայրաքաղաքի 2750 ամյակը, ինչը դարձավ ավանդական։ Ամեն տարի հոկտեմբեր ամսին հայերը նշում են իրենց մայրաքաղաքի տոնը։ Դրան հակադրվելու և Երևանի պատմությունը կեղծելու միտում ուներ Ադրբեջանի մայրաքաղաք Բաքվում 2011 թվականին Երևանի Բերդի 500 ամյակը միջոցառումը, որը հովանավորում էր Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Ադրբեջանցիներն ասում են, թե իբր Երևանը հիմնել է 16-րդ դարի սկզբին Ռևան Գուլի խանը, որի անունից էլ գալիս է Երևանի անվանումը։ Առնվազն տգետ պետք է լինել նման բան ասելու համար, քանի որ 16-րդ դարից առաջ մի քանի տասնյակ անգամ հիշատակվում է Երևանն իր բերդով։ Հիշենք, որ դեռևս 7-րդ դարում Երևանի բերդը դիմադրում է արաբներին, մնալով աննվաճ։ 1387 թվականին պայքարում է Լենգ Թեմուրի դեմ։ Ի վերջո, ինչպես կարող էր Երևանը հիմնվել 16-րդ դարի սկզբին և անվանակոչվել Ռևան Գուլի խանի անունով, երբ դրանից 2 դար առաջ, 14-րդ դարի առաջին կեսին, մոնղոլ տիրակալներ Աբու Սայիդը և Անուշիրվանը դրամներ են թողարկել Երևան քաղաքում, նշելով դրանց վրա քաղաքի անունը։ Պետական մակարդակի բարձրացված ադրբեջանական կեղծարարությունը չի սահմանափակվում միայն մայրաքաղաք Երևանի պատմության կեղծումով, այլ վերաբերում է ամբողջ Հայաստանին և հայ ժողովրդին։ Դեռևս 1990-ական թվականներին Ադրբեջանի նախորդ նախագահը Հեյդար Ալիևը, որը ներկայիս նախագահի հայրն էր, հանձնարարեց ադրբեջանցի պատմաբաններին կեղծել և վերաշարադրել տարածաշրջանի պատմությունը հոգուտ Ադրբեջանի։ Ադրբեջանում դեռևս խորհրդային ժամանակներում եղել է լավ դպրոց, սակայն դժբախտաբար այն զգալի չափով ճնշված է։ Այն մարդիկ, որոնք ընդհանրապես համարձակվում են ինչ-որ բան ասել, նրանց հետապնդում են։ Հետապնդում են մարդիկ, որոնց նշանակել են։ Նշանակել են քաղաքական մոտիվներով և որոնք բավականին հեռու են գիտությունից։ Պետական մակարդակի կեղծարարության արդյունքում ադրբեջանական հայտարարվեցին ոչ միայն հայկական հողերն ու մշակույթի հուշարձանները, այլև մյուս ժողովրդների պատմությունն ու մշակույթը։ Օրինակ, Պարսկաստանի Սեֆևյան թագավորությունը հայտարարվեց ադրբեջանական պետություն, իսկ միջնադարի աշխարհահռչակ պարսիկ բանաստեղծ Նիզամին ադրբեջանցի թուրք։ Նիզամիի հետ կապված վերջերս իմացվեց, որ նրա գերեզմանին գրված պարսկերեն բանաստեղծությունները ջնջվել են։ Նույն ինքը Նիզամին երբ կենդանի էր, նրան խնդրեցին, որ մի բանաստեղծություն ասի թուրքերենով, և նա այս երկու բեյթով պատասխանեց. «Թուրքի վարկը մեզ հարիր չէ, թուրքերեն խոսքը մեր գինը չէ, թե նա, ով ազնվազարմ է, նրան ազնիվ խոսք է հարիր»։ Այսինքն, դա նշանակում է, որ ես պարսիկ եմ և պետք է պարսկերեն խոսեմ, իսկ ինձ հարիր չէ, որ վայրի թուրքական լեզվով խոսեմ։ Ադրբեջանական կեղծարարության կարևոր հիմնադրույթներից մեկն էլ այն է, թե հայերը Հայաստանի Հանրապետության տարածքում չեն ապրել 15-րդ դարից առաջ։ Աստվածի անհեթեթությունը հասկանալու համար բավական է մի հայաց գցել աշխարհի նշանավոր քարտեզներին, որոնց հեղինակներն ու հրատարակիչները, ի դեպ, հայեր չեն։ Հերոդոտոսը իր աշխատանքների մեջ նշում է Հայաստանը, նշում է նրա գտնված վայրը Տիգրիսի և Եփրատի գետերի շրջապատում, ներսում դրանցից հյուսիս գտնված տարածքը, իսկ գերմանացի և անգլիացի քարտեզագետները, որ տարիներ հետո նրա բացատրությունների վրայով կառուցել են աշխարհի քարտեզը, գծել են աշխարհի քարտեզը, աշխարհի քարտեզում նրանք նշել են Հայաստան, Արմենիա անվանումը, համարի աշխարհի կենտրոնումն է գտնվում։ Իսկ Էրատոստենեսը, որ շուրջ 3-րդ դարմեր թվականությունից առաջ հայտնի հույն աշխարհագրագետ և պատմաբաներ, նա իր աշխարհի պատմությունը իր բացատրությունների մեջ նույնպես նշում է Հայաստանի անունը, և նրա գրվածների հիմունքների վրա պատրաստած քարտեզները
Ինչպես նաև մյուս հայտնի հույն աշխարհագրագետների մասնագետների պատրաստած գրությունների հիման վրա պատրաստված քարտեզները, բոլորը ինձ կենտրոնում ունեն Հայաստանը։ Այս շարքը կարելի է երկար շարունակել ու դիտել հին ու միջին դարերի նշանավոր հեղինակների քարտեզները. Ստրաբոն, Պտխոմեոս, 10-րդ դարի արաբ աշխարհագիր Ալ-Իսթախրի։ Դրանցում Հայաստանը մշտապես հիշատակվում է Սև, Կասպից և միջերկրական ծովերի միջև։ 16-րդ դարի սկզբից ընթացող թուրք-պարսկական պատերազմներն ամայացրին Հայաստանը։ Կրճատեցին նաև հայ բնակչության թիվը։ Դա օգտագործելով պատմության ադրբեջանցի կեղծարարները փորձում են պնդել, թե 17-րդ դարում այս տարածաշրջանում հայեր չեն ապրել։ Թե որքան ծիծաղելի է նման պնդումը, կարելի է հասկանալ այդ ժամանակաշրջանի շատ չեզոք մի աղբյուրից։ Ֆրանսիացի հայտնի ճանապարհորդող Ժան Շարդենի տեղեկություններից։ 1673 թվականին, լինելով Երևանում, որն այդ ժամանակ գտնվում էր Պարսկաստանի տիրապետության տակ, նա նկարել է քաղաքը, իսկ նկարն իր հուշագրությունների գերմաներեն հրատարակության մեջ, զետեղելով այն վերնագրել է Երևան, Հայաստանի մայրաքաղաքը։ Շեշտենք, Հայաստանի, այլ ոչ թե որևէ այլ երկրի։ Ադրբեջանցի կեղծարարների սիրելի թեմաներից է Երևանի մզկիթների խնդիրը։ Աղբյուրներում նշվում է, որ 19-րդ դարում Երևանի Բերդի տարածքում կար երկու մեծ մզկիթ, իսկ Մերձակայքում ևս 6 փոքր մզկիթ։ Այսօր Երևանում պահպանվել է երկու մեծ մզկիթներից մեկը՝ Կապույտ մզկիթը։ Մյուսներն ավերվել են խորհրդային իշխանության տարիներին։ Հայտնի իրողություն է, որ աթեիզմն իրենց դրոշ դարձրած խորհրդային իշխանությունները ամբողջ ԽՍՀՄ-ի տարածքում տասնամյակներ շարունակ ավերում էին հավատքի տաճարները։ Երևանում այդ տարիներին ավերվեցին հայկական քրիստոնեական բազմաթիվ հուշարձաններ։ Սուրբ Պողոս Պետրոս եկեղեցին, որ հիմնվել էր 5-րդ դարում, ավերվեց 1930-ական թվականներին։ Երևանի կենտրոնում ոչնչացվեց 12-ից 13-րդ դարերի կառույց Կաթողիկե Սուրբ Աստվածածին Վեհաշուկ եկեղեցին։ Ավերվեցին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, Գեցսեմանի, Սուրբ Սիմոն Ծերունի, Մլերի եկեղեցիները, Կոզեռնի միջնադարյան գերեզմանոցը և պատմական արժեք ունեցող այլ շինություններ։ 1938 թվականին, չնայած հայ մտավորականության բազմաթիվ դիմումներին ու բողոքներին, իշխանություններն ավերեցին Երևանի Բերդի պահպանված հատվածները, տեղում կառուցելով գինոգործարան։ Ավերվեց անգամ ռուսական Նիկոլայևյան եկեղեցին, որը 19-րդ դարի վեհաշուկ ճարտարապետական կառույց էր։ Իսկ 1913 թվականին կառուցված Սուրբ Աստվածածին ռուսական եկեղեցին 1930-ական թվականներից դադարեց եկեղեցի լինելուց, վերածվելով կինոթատրոնին։ Սա է իրողությունը։ 1918 թվականին հայկական պետականության վերականգնումը նոր էջ բացեց Երևանի պատմության մեջ։ Այն պաշտոնապես հրճակվեց Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք։ Չնայած տասնյակ հազարավոր գաղթականների արկայությանը, սովին ու համաճարակին, նորաստեղ պետությունը կարողացավ ոտքի կանգնել։ Օտարերկրացիների բազմադարյա տիրապետությունից հետո վերաբացվեցին հայկական համալսարանները, գիտության ու մշակույթի օջախները։ 1919-20 թվականներին տեղի ունեցած Փարիզի վեհաժողովի, Սևրի պայմանագրի և Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Վուդրո Վիլսոնի իրավարար վճռի համաձայն Հայաստանի Հանրապետությունը պետք է միավորվեր Արևմտյան Հայաստանի 7 նահանգներից 4-ը։ Երևանը դառնալու էր միավորված Հայաստանի մայրաքաղաքը։ Սակայն դա տեղի չունեցավ։ Քեմալական Թուրքիան դաշնակցելով բոլշևիկյան Ռուսաստանի հետ 1920 թվականի սեպտեմբերին պատերազմ սկսեց Հայաստանի դեմ։ 1920 թվականի դեկտեմբերի 2-ին Հայաստանը նվաճվեց և կիսվեց այդ երկու երկրների միջև։
Հայաստանի Հանրապետության տարածքի մեծ մասը միավորվեց խորհրդային պետության։ Այդ տարածքից անջատվեցին Ղարաբաղն ու Նախիջևանը և տրվեցին Ադրբեջանին, իսկ մնացած շուրջ 30,000 քառակուսի կիլոմետրի վրա հայտարարվեց խորհրդային Հայաստանի իշխանությունը։ Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետությունը ԽՍՀՄ-ի կազմի մեջ մտնող կիսաանկախ հանրապետություն էր, որի մայրաքաղաքը ևս Երևանն էր։ 1920-30-ական թվականներին Հայաստանի տարածքների բռնազավթումն ու օտարումը, հայկական հոգևոր և մշակութային բազմաթիվ հուշարձանների ոչնչացումը, առաջադեմ մտավորականների աքսորը խիստ բացասական անդրադարձան երկրի ու մայրաքաղաքի վրա։ Բայց և այնպես, հայ ժողովրդի ստեղծագործ հանճարի շնորհիվ ստեղծված խաղաղության պայմաններում արագ վերականգնվեց պատերազմների ժամանակ ավերված երկիրը։ 1924 թվականից տաղանդավոր ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանի գլխավորությամբ սկսվեց մայրաքաղաքի կառուցապատումը միասնական նախագծով։ Նախագծում հատուկ ուշադրություն է դարձվել պատմական ու մշակութային կոթողների պահպանմանը, ինչը խախտվեց իշխանությունների կողմից։ 1926 թվականից սկսվեց մայրաքաղաքի կենտրոնական հրապարակի կառուցումը, որի հյուսիսային մասում գտնվում է Հայաստանի պատմության պետական թանգարան։ Այնուհետև կառուցվեցին օպերայի և բալետի պետական թատրոնը, Հայաստանի առաջին աստղադիտարանը, որը հետագայում հիմ դարձավ Բյուրականի աշխարհահռչակ աստղադիտարանի համար։ 1941-45 թվականներին ԽՍՀՄ-ը ներքաշվեց երկրորդ համաշխարհային պատերազմի մեջ։ Այդ թվականներին Երևանում կազմավորվեցին 89-րդ, 408-րդ և 261-րդ հայկական հրաձգային դիվիզիաները։ Առաջինը հասավ Բեռլին, երկրորդը Չեխոսլովակիա, իսկ երրորդը մնաց Հայաստան-Թուրքիա սահմանին, քանի որ Թուրքիան դաշինքի մեջ էր մտել ֆաշիստական Գերմանիայի հետ և հարմար պահի էր սպասում Անդրկովկաս ներխուժելու համար։ Պատերազմի տարիներին խորհրդային բանակ զորակոչվեց շուրջ 600,000 հայ, յուրաքանչյուր երկրորդը չվերադարձավ ռազմաճակատից։ Պատերազմի տարիներին և հետպատերազմյան շրջանում 170 հայեր արժանացան գեներալի, 4-ը ԽՍՀՄ մարշալի, 1-ը ԽՍՀՄ ծովակալի կոչման։ Ավելի քան 70,000 հայեր պարգևատրվեցին տարբեր տեսակի շքանշաններով։ ՀԱ 1950-ական թվականների կեսերին Ստալինյան բռնատիրության ավարտից հետո ԽՍՀՄ-ի ժողովուրդները որոշակի հնարավորություններ ստացան զարգացնելու իրենց ազգային մշակույթը։ Հայկական հին ձեռագրերի ամենամեծ պահոցն աշխարհում, Մատենադարանը, կառուցվեց 1950-ական թվականներին։ Այսօր այնտեղ պահվում են շուրջ 18,000 ձեռագիր մատյաններ և ավելի քան 100,000 արխիվային փաստաթղթեր ոչ միայն հայերեն, այլև հին հունարեն, ասորերեն, լատիներեն, արաբերեն, վրացերեն և այլ լեզուներով։ 1957 թվականից Երևանի Անդորը հսկում է հաղթանակի այգում կանգնեցված Մայր Հայաստանի արձանը։ Արձանից ոչ հեռու կանգնեցվեց 50 մետր բարձրությամբ հաղթանակի հուշասյունը, որը Արարատ ուրարտու թագավորության շրջանի ամրոցի նշանն է, որից վեր է հառնում կենաց ծառը անմահության խորհրդանիշը։ 1959 թվականին Երևանում կանգնեցվեց ևս մեկ խորհրդանշական կոթող՝ հայոց դյությազնավեպի գլխավոր հերոս Սասունցի Դավթի արձանը։ Արձանը էպիկական հերոսի, որն արդարության համար պայքարող անմնացորդ զինվոր էր։ 1965 թվականին լրացավ թուրքերի կողմից իրականացված հայոց ցեղասպանության 50-ամյակը։ Սկսվեց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշահամալիրի,
ծիծեռնակաբերդի կառուցումը, որն ավարտվեց 1967-ին։ Բուրան շինարարությունը շարունակվեց նաև հետագա տասնամյակների ընթացքում։ Գործարկվեց Երևանի մետրոպոլիտենը, բացվեց մարզահամերգային համալիրը, որը հանրապետության մեծագույն մշակութային հիմնարկներից է, և բազմաթիվ այլ հաստատություններ։ Հազար 1988 թվականին սկսվեց ԽՍՀՄ-ում առաջին ազգային ազատագրական շարժումը։ Հայ ժողովուրդը ոտքի կանգնեց Ղարաբաղը մայր հայրենիքին վերամիավորելու արդար պահանջով։ Շարժման կենտրոնը դարձավ Երևանը։ Այս շարժումով էլ սկսվեց ԽՍՀՄ փլուզման պատմությունը։ 1991-ին Հայաստանը վերականգնեց իր անկախությունը, իսկ Երևանը կրկին դարձավ անկախ Հայաստանի մայրաքաղաք։ Հնամենի այս քաղաքն այսօր աշխարհի ծաղկուն ու երիտասարդ մայրաքաղաքներից է։ Ավանդազրույցը քաղաքի անվանակոչումը կապում է համաշխարհային ջրհեղեղի ու Նոյի նահապետի հետ, իսկ մեզ հասած սեպագիր արձանագրությունները փաստում են, որ Երևանը հիմնվել է Քրիստոսից առաջ 782 թվականին, Հռոմից 29 տարի ավելի վաղ։